Դարյալի սխեղոբաշի չամոցորիլի խարցովի բունեբրիվի պակտորեմի տարիս գամպիր ոբեբուլի, ասետիա գիոլոգեմիս պիրուղա դիդասնարոմլից դղեզ գաղթած ծնոբիլի։ Համդենի մետ գիանի մուշավոբի շեմդեք սպեծիալիստ Դարյալի սխեղոբաշի մոմխտարի խարցովի բունեբրի պակտոր էպսուկ ավշիրտեպա։ Կարեմոս դացույս ծամինիստրոմ պիրվելադի դասկունը գամուակոր մասադաս նատքամի էրոմ ստիկի ուրի մոլենա խանգրծլիվից ումիս գամոմոխտա։ Ուղի ատմոսվերուլի նալեքեպիս մոսուլա, այս արից կլեզովորի տիպիս մոցվատեպիս խշիրի շեմտխույուբի։ Կարեմոս դացույս սամինիստրով Հվարցովսը դա դարյալի սխեղոբաշի հեսեպիս մշենեպլովիս էրտմանետան կավշիրս կատեգորի ուլատ գամորիցխավս։ Սամինիստրոշի գանմարդ ավենում ստիքիիս էպիցենտրի դա հեսի էրտմանետան 8 կիլոմետրի տարիս դա շորեպուլի ադգիլի սատաց գանվիթարդա էս ստիքի ուրի մովլենա, մի եկութնեպա գիոլոգի ուրատ ապսոլիտ ուրատ գանսխավելու սունեպս, շեսաբամիսատ արանայիրի կավշիրի, հեսիս մշենեպլոբասա դա ամ մովլենաս շորիս արարսեպով։